Ողջույն բոլորին։ Հանրության միստվար զանգվածի ու իմ անունից այս տեսաուղերձը ուղում եմ Հայաստանի Հանրապետության կառավարության և պատգամ մարմիններին, որպեսզի զբաղվեն այս խնդրով։ Խոսքը վերաբերում է այն մասին, որ Արցախից տեղափոխված բարձր պաշտոնյաններ, տական ինստիտուտներում բարձր պաշտոններ զբաղեցրած անձինք, ովքեր տեղափոխվել են Հայաստան ու այստեղ մինչև օրս պետությանը պատկանող տրանսպորտային միջոցները օգտագործում են իրենց համար որպես սեփականություն։ Ինչի հիման վրա։ Ես ուզում եմ հասկանալ, եթե այդ գույքը, այդ շարժական գույքը, տեխնիկան, տրանսպորտային միջոցները պատկանում է պետությանը, ինչու Հայաստանի Հանրապետությունը չի արգրավում և այս մարդիկ փոխարեն չշնչեն ազատության օդը, գտնվեն բանտերում, վայելում են իրենց ազատ կյանքը պետական տրանսպորտային միջոցներով պտտվելով քաղաքում։ Մենք ինչ ենք վաղը պատմելու մեր երեխաներին։ Սա ազգային խնդիր է։ Հարգելի կառավարություն, հարգելի համապատասխան մարմիններ, վաղը մեր երեխաներն ասելու են, ով են այս մարդիկ այսքան հարստության տեր, ինչ ենք պատասխանելու։ Ասելու ենք, ծախել են Արցախը և այդ գումարով մինչև հիմա կյանքն են վայելում, ու օրինակ պիտի ծառայեն մեր հաջորդ սերունդներին։ Մենք պետք է ինքնակրթվենք, մենք պետք է մեր սխալների վրա ճիշտ արդեն քայլեր ձեռնարկենք։ Բայց մենք շարունակում ենք անպատժելիության մթնոլորտը, խրախուսելով, որպեսզի հետագայում ևս հայրենիքը վաճառողները, դավաճանները աճեն, զարգանան բազմանը, հա՞։ Խնդրում եմ այս հարցի շուրջ լուրջ գործողություններ ձեռնարկել։ Այս մարդիկ իրավունք չունեն ազատության մեջ լինելու, դրա հետ մեկտեղ պտտվում են պետությանը պատկանող տրանսպորտային միջոցներով։ Գոնե այսքանից հետո, հայրենիք կորցնելուց հետո, մարդիկ տներ կորցնելուց հետո, մի փոքրիկ մխիթարեք, ցույց տվեք, որ հանցագործները պատժվում են։ Չեն պատժվում հեչերիկ, մի հատ էլ պետության պատկանող հարստություններից են օգտվում։ Ես չեմ հասկանում, չեմ ուզում, չեմ կարող հասկանալ, ինչ է կատարվում, երբ են այս մարդիկ պատասխանատվության ենթարկվելու։ Անպատժելիության մթնոլորտը ստեղծելու է նոր խնդրումներ։ Խնդրում եմ սրա դեմը առեք, սա հանրային խնդիր է, սա հանրային պահանջ է։